Արդարադատության նախարարությունը, որպես հայտարարություն, պատրաստ է բաց երկխոսության մամուլի հետ. Սա նորանշանակ արդարադատության նախարար Հրայր Թոմասյանի առաջին հայտարարությունն է լրագրողների հետ հանդիպման ժամանակ։ Նա վստահեցրեց, որ չի անտեսելու ոլորտին վերաբերող մամուլում տեղ գտած որևէ հրապարակում։ Չկան անլուծելի խնդիրներ։ Իր պաշտոնավարման մի քանի օրերի ընթացքում Հրայր Թոմասյանն արդեն հասցրել է հանձնարարականներ տալ։ Օրինակ ամուսնությունների համար այլևս պետք չէ սպասել 1-ից 3 ամիս, այդ ժամկետը կդառնա 5-ից 7 օր։ Ըստ Հրայր Թոմասյանի արտարադատության նախարարության գլխավոր խնդիրն այսօր օրենսդրության բարեփոխումն է քրեակատարողական հիմնարկներում տիրող իրավիճակը։ Նա առադարձավ նաև Արտիկի քրեակատարողական հիմնարկում պահվող քաղաքմանտարկյալ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ կատարված խախտումներին։ Հիշեցնենք, որ Փաշինյանը քրեակատարողական հիմնարկում չի ստանում օրվա թերթերը կամ ստանում է ուշացում ներով, ինչպես նաև Փաշինյանը հնարավորություն ունի նամակներ ուղարկել։ Ծառայողական քննության արդյունքների մի մասը կա, ամբողջությամբ ինչ չի գոհացնում, կնշանակեմ նոր ծառայողական քննություն, կպարզեմ եւ եթե տեղի ունեցել խախտում, ձեզ խոստանում եմ, մեղավորները կպատժեմ։ Պատասխանելով ամենպլյուսի հարցին, արդարադատության նախարարն այսօր անդրադարձավ նաև մարտի 1-ի դեպքերով գործերին։ Դեպքից հետո Հրայր Թոմասյանը, որպես անկախ փորձագետ, ամենպլյուսին ասել էր. «Մարտի 1-ի դատավարությունները ամոթ էին մեր երկրի համար։ Մարտի 1-ի լավագույն հանգուցալուծումը համաներում է չէ։ Ես գտնում եմ, որ մարտի 1-ի դեպքերի լավագույն լուծումը հարուցված գործերի կարճումն էր»։ Այսօր մենք գործ ունենք այլ իրողության հետ։ Մենք գործ ունենք օրինական ուժի մեջ մտած դատավճիռների հետ, և դա կարող են գնահատել որպես հնարավորություն կամ որպես քայլ, որը չի արվել։ Այսօր իրողությունները տարբեր են։ Ես ցավում եմ, որ իմ երկրում նման դեպք է տեղի ունեցել։ Եվ ես որպես նախարար, իմ աշխատանքը եւ ամբողջ լինելու է, որ հապես այսուհետև մեզանում հետընտրական նման զարգացումներ չլինի։ Վիկտորիա Աբրամյան, Սևա Գրիգորյան, IPF։